կոխիկն ու կուրցրա, ասմա, խոհայն կուրցա թեք կյս կուրցին ենչ, ինչ ես իմ տանանք մս հարկավիր չմ, դիչի վետ, պախալով, շատ Հայաստան ծուս կեսի ու Ղարաբաղ ցիկին, Հայաստան ծուս լող չի կարելի ասած թուրքում, էն հում վեր տրան պաշտումա տա թուրքը, տա բիդի սատ հետ, համ մոտ տրան, շատ համոտ, հայում, Հայաստան ծեն վերնա, Ղարաբաղ ծեն վերնա, բալան, սա հայում, համոմ չի, մի չնըկ պաշպանում տրան, կալ են չում ասին։ Պետք չի մու, մս դրանք հարկավեր չլ, տաղ վեր մս սեզ ձևի հարմ ծրալ են հարկավեր չլ, մուկ նի մտնեք ռուս ենք ասմը, ռուսը մս յորոն է, ապրիկ, էրիշ մս վեշ չին պետ հարկավեր չլ, մինյանությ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  Իե քրթ եմ, գյուդում չում հինչանիմ, հինչանիմ, են անե իմ տղաս 18 տարի կալա միջև, որը ծարայ այլա միջև, ենք եվ կատրակցը են անե էլ կու գրով ատարա։ Քրթեն մարդ հելա յուրան խուխան կսնալու, ինչ կավիչ, են ճահլ ինչան են, քրթեն ինչը տզան Մարդ հուրան խոյն իրեսի կսար չի, տա ռթար թախնսը, տա սովիս տոն է, տա մել գիգոր եմ, ուրան տղան թաղմ, ուրան տղան վեր սատ կածին է, ինքը տիչարան է, ուրան տղան հան է, տարավատս կանը հոգուկուլող կերալ, գնող կերալ, նեն հինչ Թոգյան ինձին չոզումանը, ես կոզիմ կյանները են ոխուլավոս, ու եմ կյալին կյապ սպանիմ, տա մեի դնստիմ ես, տա թաղխիմ ես, ենք մա կամենտարի ինձ ուրին, ուժը միլոնոտ է կապալն, էկ որա վեր նորից պետ սրա կամենտարի Եմ չու վեր հորակատում, գյում չուս վեր պես եմ էլ նորից տղտըմ տինյան, դե հինչոքտ արը գիրի, հինչոքտ արը ասե, էշին կամ ասած, կամ ասելու, էշին հինչ, մինա, տա ուրան չատում չի, ուրան տա հսնում չի, ուրան հսնում չի, հինչ վեր,